Ողջույն, սիրելիներս, ձեզ հետ Կուկասյան Սուսաննան է Faberlic Online Project-ից։ Ես ուզում եմ շտապեմ տեղեկացնել ձեզ, հիմա գործում է բուն ակցիա, սպառավաճառ, դիցուք մեր զամբյուղում մի ինչ-որ ապրանք ենք վերցնում, եկեք այս տեսականին էլ սա նորույթ է, կարող եք միանգամից իրա վրա սեղմել ու ինքը բերի, այ չէ, ես ուզում էի իդեպ ուզում էի նաև այս անյոնային չիպով, արծաթի թելիկներով միջադիրների մասին խոսել, իրանք շատ տարողունակ են, նախշուտ չեն թրջվում, բավականին երկար իրենց ժամանակը պահում են, ամուր կպնում են և առողջարար են, որովհետև ունեն հակաբորբոքային և բուժիչ հատկություններ, սիրելի աղջիկներ, կխնդրեի ուշադիր լինեիք, բայց հիմա պատմեմ մեր մի ապրանք պետք է լինի նաև 70% զեղչ, սեղմում եք իրա վրա, տեսեք, տեսականին բերում է, բում ակցիայա, շտապեք արագ սպառվում է, նաև 390 դրամով բաղնիքի գելերն է, հագուստներ են, որոնք էլի շատ հարմար գներ են, օրինակ այս բաճկոնը ինքը գնի համեմատ շատ-շատ հարմար է, և այստեղ արդեն հագուստի տեսականի է, կարող եք այստեղ թարթել, ինտերնետի սկապից է, մի անգամից դուրս է թռնում, ահա, այստեղ ներքևում կարող եք թարթել, հաջորդ խումբը մտնել, արդեն տեսականիները սպառվել են, շատ արագ սպառվում է, աղջիկներ ջան, շտապեք կատարել ձեր գնումները։